Քրեական հեղինակություն չաղ ռուստամականով հայտնի Ռուստամ Ստեփանյանը Մեղադրյալի աթոռին է, մեկ այլ քրեական հեղինակություն ֆազմականունով հայտնի Սերգեյ Գրիգորյանի սպանությունը ենթադրյալ կազմակերպելու համար։ Ստեփանյանի եւ նրա մտերի Մաշոտ Գուրեղյանի գործը կքննի դատավոր Մասիս Մելքոնյանը։ Սերգեյ Գրիգորյանը սպանվել է հունիսի 11-ին, դատախազը մանրամասնում է այս աղմկահարույց դեպքը նախապատմություն է ունեցել։ Քրեական վարույթով Մեղադրյալ Ռուստամ Ստեփանյանի մտերի հարաբերությունների մեջ է գտնվել Երևան քաղաքի մի բնակչուհու հետ։ Վերջինս Ռուստամ Ստեփանյանից բաժանվելուց հետո արդեն 2020 թվականից սկսել է մտերմություն անել սույն գործով տուժող Սերգեյ Գրիգորյանի հետ, որից հետո Ռուստամ Ստեփանյանի մտերիմներից Արթուր Ալեքսանյանի Instagram-յան էջից հիշյալ կնոջ Instagram-յան էջին հայհոյանքներ են ուղարկվել, որը հասցեագրված է եղել ինչպես այդ կնոջը, այնպես էլ Սերգեյ Գրիգորյանին։ Դրանից հետո արդեն տեղի ունեցել մի շարք դեպքեր անձի առևանգում, բռնության գործադրում։ Ընդհանուր առմամբ 2020-ից առնվազն 5 միջադեպ է տեղի ունեցել։ Այդ թվում հրազենի գործադրմամբ եւ թե Գրիգորյանը, թե Ստեփանյանը մի շարք դեպքերին անձամբ են մասնակից եղել։ Հենց այս միջադեպից հետո է դատախազի Ստեփանյանը իր 3 մտերիմների հետ կազմակերպել Սերգեյ Գրիգորյանի սպանությունը։ Քրեական հեղինակությունը, սակայն, մեղքը չի ընդունում։ Մեզ տրամադրվել են ամբողջ քրեական գործի նյութերը ամբողջ ծավալով։ Պատասխանատու հայտնում եմ, որ որևէ փաստական տվյալ, որևէ ապացույց գոյություն չունի Ռուստամ Ստեփանյանի առնչության վերաբերյալ։ Մեղքը հիմնավորող, այսինքն այն մեղադրանքը, որ վերագրվում է, ըստ էության նախաքննական վարկած է իր բովանդակությամբ եւ ձևակերպումներով։ Առարկայական նախ մեղադրանքի այսպես ձևակերպում չի տրվել առարկայական, թե ինչ գործողություններ է իրականացվել։ Պաշտպանի խոսքով ապացույց չկա նաեւ, որ Ստեփանյանն է զենք ձեռք բերել կամ կազմակերպել։ Եթե դատախազությունը կարծում է, որ այս ապացույցների կազմով, այս նկարագրությամբ մեղադրանքի, այս նկարագրությամբ կարող է որևէ դատավոր մեղադրական վերդիկտ կայացնել, ուրեմն ես պատասխանատու հայտարարում եմ, սա անհարգալից վերաբերմունք դատական իշխանության նկատմամբ։ Ես նաև ուզում եմ մեջբերեն մեր երկրի վարչապետի այն վերջին խոսքը, որ այլևս վերացել են, այլևս փակվել է գործ սարկելու հարատավոր այդ պրակտիկայի էջը, սակայն ես նաև կուզեմ հենց մեր երկրի ղեկավարության ուշադրություն հրավիրել այս գործի վրա, որ սա ակնհայտ դրսևորում է հենց գործ սարկելու հարատավոր պրակտիկայի։ Հարցին ինչ հարաբերություններ է ունեցել Պաշտպանյանը դուժողի հետ, Հակոբյանն ասաց՝ գաղտնիք չէ, որ դրանք ընկերական չեն եղել։ Նույն այդ մահացողը կամ նույն Ռուստամ Ստեփանյանը այնպես չի, որ բոլորի հետ հիանալի հարաբերություններ են, այսինքն բոլորն էլ կարող էին ունենալ իրենց հարաբերություններում լարվածություններ այլ անձանց հետ։ Դատախազը, սակայն, պնդում է ապացույցները բավարար են եւ որ Ստեփանյանն է իր մտերիմների հետ ապօրինի ձեռք բերել 7.62 մմ տնամաչափի ինքնաձիգ ու 54 հատ փամփուշտ ու կազմակերպել սպանությունը։ Հանցանքի կատարումը հեշտացնելու, անվրեպ իրականացնելու, հնարավոր հետքերը թաքցնելու նպատակով նաեւ ձեռք են բերել մի շարք առարկաներ, միջոցներ, այդ թվում ձեռնոցներ, դիմակ, ռադիոկապի սարքեր, ոստիկանություն գրառումամբ բաճկոն, Opel Astra Magnus-ի ավտոմեքենա, որի նույնականացման համարը հեռացրել են, ինչպես նաև ավտոմեքենայի կեղծված համարանիշներ։ Հանցավոր մտադրությունն է Շուշանիկ Իսրայելյանի իրականացրել են, երբ դուժող Գրիգորյանը դուրս է եկել բուկմեկերական գրասենյակից եւ նստել մեքենան։ Այդ ընթացքում նրան դարանակալած Հարություն Սահակյանը վարել է Opel Magnus-ի հիշյալ ավտոմեքենան եւ արգելափակել Toyota Land Cruiser Magnus-ի ավտոմեքենայի ընթացքը, որից հետո Opel Astra Magnus-ի ավտոմեքենայում գտնվող մյուս հանցագիցը, Սուրեն Գրիգորյանը, իր մոտ գտնվող վերնշված ինքնաձիգից առնվազն 20 կարակոց է արձակել։ Քանի որ Opel-ն այդ ընթացքում արգելափակվել է դեպքի վայրում եւ այլ հատվածներում թողնելով հնարավոր հետքերը, կատարողները դիմել են փախոստին։ Գնացել են արդեն Կոտայքի մարզում գտնվող Ռուստամ Ստեփանյանին պատկանող առանձնատուն, որտեղ նրանց սպասել է Աշոտ Գուրեղյանը, սույն գործով մեղադրյալ, քիչ անց նրանց է միացել նաև Ռուստամ Ստեփանյանը։ Ստեփանյանի պաշտպանը չերկեց, որ դեպքից հետո պաշտպանյանը հանդիպել է գործով հետախուզվողներից մեկի հետ։ Իր բնակության վայրում, իր որտեղ որ բնակվում է, այսինքն այդ անձանցից մեկը հարաբերություն ունեցել է, մյուսը ոչ։ Եվ ինչպես նախկինում, այնպես էլ դրանից հետո, այսինքն շփումներ եղել են, բայց դա էլ չի կարող, տեսեք, նախաքննական մարմինը նույնպես այդ տրամաբանությամբ է, այսինքն եթե շփումներ եղել են, ուր
Ուրեմն, այսինքն կազմակերպիչը Ռուստամ Ստեփանյանն է։ Այսպիսով սպանության ենթադրյալ կազմակերպիչների գործը դատարանում է, իսկ այն կատարելու համար մեղադրվողները դեպքի օրը հասցրել են լքել սահմանը եւ այժմ հետախուզման մեջ են։ 4-ի նկատմամբ որպես խափանման միջոց են տրվել կալանքը։ Տաթև Խաչատրյան, Արման Թովմասյան, Լուրեր։